Եթե երբևէ ավանդ ես ներդրել, ուրեմն հաստատ ընտրության առաջ ես կանգնել։ Ժամկետային թե համալրվող։ Ինչ տարբերություն կա։ Արի հասկանանք։ Ժամկետային ավանդ։ Դնում ես գումարը միանգամից ու ամբողջ ժամկետի ընթացքում այլևս չես ավելացնում։ Ամեն ինչ պարզ է ու կանխատեսելի։ Հենց սկզբից գիտես, թե որքան ես հետ ստանալու։ Հարմար է, երբ ունես մեծ գումար, որը խնայելու նպատակ ունես։ Համալրվող ավանդ։ Կարող ես սկսել փոքր գումարից ու հետո մաս-մաս ավելացնել։ Հարմար է, եթե ուզում ես փոքր քայլերով մեծ խնայողություններ կուտակել։ Ամեն ամիս մի քիչ ավելացնում ես ու ժամանակի ընթացքում կլորիկ գումար է դառնում։ Թե ժամկետային, թե համալրվող ավանդները կարող են շատ շահավետ լինել, և ճիշտ ու սխալ տարբերակ այստեղ չկա։ Պարզապես հստակեցրու ֆինանսական նպատակներդ ու ընտրիր քեզ առավել հարմար տարբերակը։ Ի դեպ, Biblos Bank Armenia-ն առաջարկում է ավանդի տարբեր պայմաններ, որոնց մեջ հաստատ կարող ես քեզ հարմարն ընտրել։ Պարզապես զանգահարիր բանկ, այցելիր մասնաճյուղ կամ, ինչն ավելի հեշտ է, ներբեռնիր Biblos Mobile հավելվածը, գրանցվիր, դառնալով հաճախորդ ու ավանդ բացիր մի քանի վայրկյանում, առանց բանկ գնալու։ Իսկ մենք դեռ կհանդիպենք, քանի որ խնայողությունների թեման դեռ չենք սպառել։